Առաջիկայում Հանրությանը կներկայացվի Հայաստանի 2014-2018 թվականների հակակոռուպցիոն ռազմավարության վերջնական նախագիծը, դրա կոնցեպցիայի և քաղաքասարակության առաջարկությունների քննարկման համար կազմակերպվել է աշխատանքային հանդիպում ԿՀԿ կառավարություն ձևաչափով։ Այս ձևաչափով Սա Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի և ինֆորմացիա ազատության կենտրոնի կազմակերպած թվով երկրորդ միջոցառումն է Եվրոմիության կողմից ֆինանսավորվող կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի շրջանակներում։ Մեր ծրագրի կողմից նաև Հայաստանի Հանրապետության վարչապետին և Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարին ուղարկվել են առաջարկություններ Հայաստանի Հանրապետությունում հակակոռուպցիոն անկախ մարմնի ստեղծման, ինչպես նաև ապօրինի հարստացման քրեականացման վերաբերյալ, որոնք պատրաստվել են մեր ծրագրի միջազգային և տեղական փորձագետների կողմից։ Այսօրվա քննարկումից մենք մեծ ակնկալիքներ ունենք, քանի որ ռազմավարությունը արդեն մոտենում է ավարտական փուլին և ակնկալում ենք մեր գործընկերների կարծիքները, մեկնաբանությունները, ինչպես ամրագրված է մեր հայեցակարգում, հասարակության վստահությունը, հասարակության մասնակցությունը այս ամբողջ գործընթացին, այն կարևոր և անփոխարինելի գործոնն է, որը հնարավորություն կտա արդյունավետ ձևով իրականացնել ռազմավարությունը։ Իմ կարծիքով այս հայեցակարգը հրաշալի վերլուծում է ներկայիս իրավիճակը Հայաստանում և հուսով ենք, որ ռազմավարության նախագիծը կօգնի առաջ ընթանալ։ Ժամանակն է գործելու, ժամանակն է առաջ ընթանալու։ Մենք գիտենք, որ Հայաստանը կարող է շատ լավ պայքարել կոռուպցիայի դեմ։ Այս անգամ ի տարբերություն նախորդ հակակոռուպցիոն ռազմավարությունների, կառավարությունը հակակոռուպցիոն ծրագրերի առաջնահերթ իրականացման ոլորտները նախանշել՝ կրթության, առողջապահության, պետական եկամուտների հավաքագրման և ոստիկանության, քաղաքացիների ծառայությունների մատուցման ոլորտները, կառավարության տեսլականն ավելի ընդլայնել կատարելագործել գործող կառույցները, քան ստեղծել կոռուպցիայի դեմ պայքարի անկախ մարմին։ Հակակոռուպցիոն տեղական փորձագետ Մարա Տատովմյանն ու միջազգային փորձագետ Քարլ Ուրբրիխտն այլ կարծիքի են, նրանք առաջարկում են օրենքի հիման վրա ստեղծել կոռուպցիայի դեմ պայքարի բազմաֆունկցիոնալ անկախ մարմին, քննարկել Հայաստանում ապօրինի հարստացման քրեականացման հնարավորությունները։ Հանրային կառավարման համակարգում կոռուպցիայի դեմ պայքարի հայեցակարգով նախատեսվել է Հայաստանում հակակոռուպցիոն բարեփոխումների համակարգումն ու դրանց կատարման նկատմամբ հսկողությունը վերապահել կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդին, դրա կազմում ընդամենը երկու տեղ հատկացնելով ԿՀԿ-ների ներկայացուցիչներին։ Հարցը քննարկվեց տարբեր ասպեկտներից և ինֆորմացիա ազատության կենտրոնի նախագահ Շուշան Դոյդյանը առաջարկ ներկայացրեց Ծուրեն Քրմոյանին։ Անհրաժեշտ է մեծացնել հասարակական կազմակերպության, քաղաքացիական հասարակության ներկայացվածությունը ընդհանրապես խորհրդի կազմում։ Դա կլինի 2-ից 3, 4, 5, դա արդեն քննարկման այլ թեմա է, բայց որ այս պահին իսկապես եթե անում ենք քայլը, այսինքն թողնում ենք, որ նրանք մտնեն, ապա չպետք է այդ թողնելը լինի փոքր դոզայով, պետք է լինի համարձակ, ռիսկերից չվախենալով, պետք է իսկապես դռները բացել քաղաքացիական հասարակության վերահսկողության համար։ Աշխատանքային հանդիպման շրջանակներում քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հարցերը շատ էին ուղղված կառավարության ներկայացուցչին ու փորձագետներին։